Ծնունդով դաղստանցի Եվգենիա Բաղդասարյանը 1987 թվականից ապրում է Հայաստանում, 9 ավակների մայր է, արդեն 4 տարի է միայնակ է մեծացնում երեխաներին, առանց ամուսնու, այս ընթացքում աշխատելու բազմաթիվ ջանքերը ապարդյուն են անցել, նույնիսկ անձնագիրն է փոխել դառնալով Հայաստանի քաղաքացի, սակայն սա ևս չի օգնել, իր միակ և առաջնահերթ խնդիրը սեփական բնակարան ունենալն է համարում։ Տան հարցով շատ տեղեր եմ դիմաց, որոշ տեղերում ինձ ասել են չի ունեցել այդպես երեխա, ով ա քեզ խնդրել, ոնց որ ունեցել ես, ոնց որ պիտի չարը տեսնաս, էլի։ Այս բնակարան մի քանի ամիս առաջ է տեղափոխվել բազմազավակ մայրն իր 6 երեխաներով, ավակ որդիս բանակում է, ասում է տիկին Եվգենյան, մայիսին տուն է վերադառնալու, իսկ թե որ տուն ինքս էլ չգիտեմ, նույնիսկ արդին քնելու տեղ չունենք, մի քանի անգամ ինձ առաջարկել են փոքրիկներին մանկատուն տանել, բայց ես սեփական երեխաներին լքող մայրերից չեմ, ասում է բազմազավակ մայրը։ Ու ես չեմ ուզում, որ իմ երեխաս առանց ծնող մեծանա, որ չունեն հայր, պիտի ունենան մայր, կարևորը կյանքում մամա է։ Այսօր 42-ամյա տիկին ապրում է պետության կողմից ստերվող նպաստով, ասում է, որ նույնիսկ հացի համար չի հերիքում գումարը, բնակարանի տերն էլ տան վարձն է թանկացնում, ստիպելով փոքրիկներին և մորը ուրիշ ապաստան գտնել, ուրիշներից օգնություն չի ակնկալում, նույնիսկ նախկին ամուսնուց, ուժերի ներածին չափ է գումար աշխատում և չնայած իր ապագան մշուշոտ է, փորձում է ուրիշների նգուշակել։ Դա հիմնական աշխատանք չի, ու ես չեմ գտնում, որ դրանով կարա մարդ ոնց որ պահի կամ տուն առնի կամ վեշ առնի տան համար, էլի դա հիմնական աշխատանք չի, ոչ էլ հիմնական եկամուտը։ Ընդամենը մի քանի օրից բազմաշունչ ընտանիքը ստիպված կլինի 8-րդ անգամ ուրիշ բնակարան տեղափոխվել, որքան ժամանակ կշարունակեն փոքրիկներն ապրել վարձով տնելում, և միթե կգա այն ժամանակը, որ իրենք էլ ապրեն լուսավոր, ապահով, և որ կարևորն է սեփական տանը, երեխաների մայրն այնուամենայնիվ հույսը չի կորցնում։